Ժամանակ ինձ հեռուստալրագրողիս համար անակնկալ էր հանդիպումը և ծանոթությունը Հանրապետության ներքին գործերի նախարարության հասարակական կարգի պահպանման վարչության աշխատակից Ռաֆիկ Դավթյանին։ Ապրում է Երևանում, տուն, ընտանիք ունի, աշխատանք, որ իրավականորեն ազատում է ռազմական ծառայությունից, սակայն… Ռաֆիկի ջվանցի լինելը ձեր ծագումով կապ ունի ձեր այստեղ գտնվելու հետ։ Կապ ունի, անպայման կապ ունի, բայց ընդհանրապես մենակ ոչ Իջևանի սահմանի վրա է, այս կռիվների ժամանակ սահմանի վրա եմ, որ ես մասնակցում եմ ես։ Ես եղել եմ նաև Տաուշի շրջանում, մի քանի անգամ մասնակցել եմ բանակցությունների։ Նման ձևով հնարավոր է ինչ-որ հարցեր կարգավորել։ Նման ձևով ես ոչ մի փոփոխություն չեմ նկատել, քանի որ բանակցություններից հետո սկսվել այլի նույն կրակոցները, բարձր մակարդակով էլ չի օգնի դա։ Ամենաթունդ կռիվը որն է եղել, որ մասնակցել եք։ Ամենաթունդ կռիվը եղել է սրանից մի շաբաթ առաջ Իջևանի շրջանում, որ ես ինքս մասնակցել եմ այդ կռիվներին։ Երևակայի այս կռիվների ժամանակ ավտոմատիկ կռիվ չի դա, հրետանիներ են կրակում սարից սար։ Եվ այդ կռիվների ժամանակ ոչ մի անգամ մենք վատ վիճակի մեջ չենք ընկել, միշտ հաղթանակով ենք դուրս եկել, գյուղեր ենք ազատագրել, օրինակ Իջևան Նոյեմբերյան մայրուղին ենք բացել։ Իջևանցի տղերքը շատ լավ կռվում են, բայց շատ հոգնածություն եմ ես տեսնում իրանց աչքերին, քանի որ ամեն օր գիշեր ու ցերեկ խրամատներում են ելնում։ Ես ցանկանում եմ, որ մեր հանրապետության մյուս շրջաններում, որտեղ խաղաղ է սահմանամերջի Ադրբեջանի հետ, ցանկանում եմ, որ օգնություն տղերքին անպայման լինի, հերթափող գոնե։ Մեր մոտ մեծ պակասություն կա զինամթերքի, սնարյադների, որը պետք է այսօրվա դրությամբ մեր սահմաններում։